Ռուսաստանից, Հայաստանի եւ Հռոմեության համազանագի դուք նա եկա թեկուս այն որ 351 գիրք են 350 էջանոց որտեղ որ բոլոր ոլորտները նշված են եւ այն սկզբունքը որ այնտեղ նշված է մոր մոր շատ ավելի շատի համար այսինքն ինչքան Հայաստանը շատ կարողանա իրականացնել կամ պատրաստ լինել այդքան ավելի շատ աջակցություն կստանա եվրամիությունը ընդհանուր միջև ֆինանսական նաև դա թեկուս ատոմակայանի մասին են խոսում որպես բացական այդպես ռուսական ալիքներ բայց եվրամիությունը միակ աշխարհի միակ պարտներն է որը Հայաստանին ասում է եթե դու մի օր պետք է փակես դու ներկայացրա այդ պլանը դու պետք է փակես դա դա մի օրում ան չի անջատ ես պատրաստ եմ վճարել խոսքը 200 միլիոն եվրոյի մասին որտեղ դա սարածվելու համար գումար է եւ իհարկե հնարավորությունները անսպառ են բայց այն քաղաքական թիմը որ այսօր կա տնտեսական քաղաքական մտավոր թիմը որ կա եւ իրականում այդ թիմը չկա Սերժ Սերսանյանը շուտ նույնիսկ եթե լիներ եթե մարդիկ լինեին թիմի մեջ որ խոսում են այս կամ այն ձևով կարողանում են ներկայացնել միտք ապա նույնիսկ այդ մարդիկ չէին կարողանա իրականացնել այդ եվրամիության հետ կապված հնարավորությունները այսօր մենք ունենք ԵՏՄ-ի կառավարություն նույնիսկ այն հանգամանքը որ հիմնական կորիզ այնտեղ վերսված է Գազպրոմից կամ Ռուսաստանից կամ Գազպրոմ Արմենիայից ոնց ուզում եք նշանակել դա նույնն է ցույց է տալիս որ այդ մարդիկ նույն ոճի իրականացնող մարդիկ են ինչպես աշխատում է Գազպրոմը իսկ Գազպրոմը այսօր ահա այստեղ կարտացեք ռուսական մամուլ ամենա կորուպացված հիմնարկն է Ռուսաստանը իսկ եվրամիության հնարավորությունները իրականացնելու համար պետք է այդպես ոնց ասեմ ճկուն ժամանակակից մտածող թիմ աշխարհի մակրոէկոնոմիկայից հասկացող թիմ որը պետք է իրականացնի այդ հնարավորությունը Այսինքն այս դրույթները մնալու են թղթի վրա այս համաձայնագրով։ Գիտեք, եթե դուք այդ հարցը տալ իշխանավոր իշխանական այդպես թևին, ես չեմ ասում պատգամավորներին, նա որևէ ազդեցություն չունեն, որևէ ազդեցություն չունեն գործատերի վրա։ Ապա այն, որոնք որ այս ձևով այդպես թելադրող են կամ որոշում ընդունողներ, այդպես ասած, նրանք ձեզ մի հարց ներկայացնեն, որ մենք չգիտենք ապրիլից հետո ինչ է լինելու։ Մենք չգիտենք, թե ապրիլին, հա, մի քանի ամիս հետո ով է լինելու կառավարության ղեկավարը, որն է լինելու այն գործադիր թիմը, որը որ մի բան պետք է իրականացնի։ Ահա այդ հարցի պատասխանը չկա։ Հիմա ես ինչպես պատասխանեմ, որ ինչպես եւ ով պետք է իրականացնի այդ դրույթը։ Նայեք, Սերսաքսյանը առաջին անգամ անկեղծ պատասխանեց երևի թե Բրյուսել գնար, որ Բրյուսելից անկես պատասխաներ, թե ինքը կողմնորոշված չէ, թե լինելու է ինքը վարչապետ թե չէ։ Ահա դուք լրագրողները տանջում եք սկսած Գալուս Սահակյանից կամ այլ թեկուս ազգային ժողովի նախագահից, որը որ երկրորդ դեմքն է։ Դուք Կարեն Կարապետյանին եք այդ հարցը տալիս։ Ինչպես ինքը կարող է պատասխանել, Սերսաքսյանը կողմնորոշված չէ։ Սերսաքսյանը որոշել որ ինքն է լինելու։ Սերսաքսյանը որոշել որ Գալուս Սահակյանն է լինելու։ Գալուս Սահակյանը կլինի։ Տարոն Մարկարյանն է։ Այ եթե կամ ենթադրենք ինչու՞ չէ, լավ բիզնեսմեններ ունենք, հա խոշոր, ամենախոշոր ենթադրենք, հա չեմ ուզում ամներ ասում։ Հարուստ պատգամավորներ ինչու՞ չէ։ Ուրիշ պետք է, իրանք հաջողակ բիզնեսմենները, թող վարչապետ լինեն եւ ծաղկացնեն Հայաստանը, ինչպես որ ծաղկացնում են իրանք բիզնեսը։ Ահա այս սա է այսօր քաղաքական դաշտում քննարկվող հարցը։ Ո՞վ է լինելու վարչապետ։ Սերսաքսյանը կլինի թե չէ։ Ահա դուք ասել եք Սերսաքսյան, որ չեք լինելու։ Հիմա դուք եթե ասեք լինեի, դեռ կլինեմ, ուրեմն դուք ձեր խոսքի դեմ եք դնում։ Սա է քաղաքական համարվում խնդիր, որը որ այսօր քննարկվում է բարձր քաղաքական ամբիոնը